Նախկինում հիվանդին թոքաբորբի կասկածանքով թոքեր լսելուց կարող է հիվանդացնենք թոքաբորբով, այնքան ցուրտ էր։ Այսօր արդեն հիվանդներն առանց վախի կարող են և հանվել, և երկար հետազոտվել։ Ազատանի բուժամբուլատորիան հիմնանորոգված է ջեռուցված ու ապահովված անհրաժեշտ սարքավորումներով։ Նախկին քայքայված կառույցից ոչինչ չի մնացել։ 60-ական թվականի շինություններ վերանորոգման կարիք ուներ և ամբողջովին վերանորոգվեց։ Վերանորոգվելով կարող եմ ասել հիմնանորոգվեց։ Ուրեմն կդուրը փոխվեց, դռները, լուսամուտները, հադակները և կադավես ներքին համարվան վերանորոգման աշխատանքներ, ներգաղգան աշխատանք մեզ պնուծրած և անցկացվեց ներքին ջերուսպան համակարգը։ 18 միլիոն դրամ։ Կառավարության դրամադրած գումարին նաև համայնքապետարանն է ավելացրել։ Այդ գումարով տանիքի և հաստատության շերտավարակույների ծախսն են հոգացել։ Ամբուլատորյան սարքավորումներով ապահովված է, բայց ասել, թե որևէ բանի կարիք չկա, սխալ կլինի։ 5500 բնակչի սպասարկող Ազատանի ամբուլատորյան ընդամենը 1 սրտագրության սարք ունի, նոր էլ չէ, այլ ձգտում էլ ունի ամբուլատորիայի տնօրենը։ Մեծ ցանկություն կա նոր փոքրիկ լաբորատորիա ստեղծելու։ Իհարկե չեմ ասում շուշ կենտրոնի ծավալով լաբորատորիա, բայց գոնե արյան մեզի ընդհանուր անալիզ, մի փոքրիկ այդպիսի բաներ կարելի է անել։ Սա շատ կարևոր է, ասում է Արա Հարությունյանը, այսօր հիվանդն անալիզի միզանոթը ձեռքին, երկու երթուղային փոխելով հասնում է Ախուրյան, որպիսի արյան ու մեզի ընդհանուր քննություն կարողանա հանձնել։ Իսկ եթե Ազատանը նաև սոնոգրաֆիայի սարք ունենա, դա տնօրենը կհամարի երազանքի իրականացում։ Այլ խնդիրներ այստեղ չկան, միայն թե վերջին օրերին ազատանցիները որոշել են հրաժարվել բոլոր տեսակի պատվաստումներից։ Մեծահասակները փոքրիկներին գրիպի դեմ չեն պատվաստում, 13 տարեկան պապիլոմավիրուսի։ Այսօր առավոտյան ասում եմ գրիպի պատվաստման գրաֆիկը հետ ամենացել, ինձ ասում են Գյումրիի X պոլիկլինիկայում ընդհանրապես չեն անում, բոլորը հրաժարվում են, միտեղ սկսում են հրաժարվել, մնացածը շղթայական ռեակցիա է։ Արմենուի Մինասյան, Կարինե Ասատրյան, Կարապետ Արաքելյան, Օրագից։